Հայաստանի շինարարապետական կուսակցության ակտիվի հետ, որի նախագահն ու վարչապետի թեկնածուն Գուրգեն Սիմոնյանն է, հիմա գտնվում է Արագածոտնի մարզում, քաղաք, աշտարակ, ներկայացնում ենք մեր ծրագրերը, գաղափարները, լսում ենք իրենց խնդիրները, շատ կարևոր է նաև իրենց կարծիքը, տեսակետը, շատ հաճելի է լինում, երբ որ մարդկանց հետ շփվում ես, ճանաչում են, շատ լավ են արտահայտվում Գուրգեն Սիմոնյանի հասցեին, ասում են լավ տղա է, խելացի է, կարգին մարդ է, մենք հետևում ենք, առավել ևս շատ հաճելի է, երբ որ մարդկանց հետ հանդիպում, ասում են, հեյ, մենք իրան էինք ընտրելու, ու միշտ կատակով ասում ենք, դե բուկլետը հետ տվեք, որ արդեն ուրիշին տանք, եթե դուք արդեն մեզ եք ընտրելու, էլ իմաստը որն է, հա։ Եւ այսինքն սա շատ կարեւոր է, որ մարդկանց մոտ առաջացել է վստահություն, առաջի օրերը այդպես չէր, գնալով ավելի է շատանում, հենց ձնագնդիկի էֆեկտով մեծանում է, որովհետեւ մարդիկ ի վերջո հավատում են, որ կարող է լինել այլ ընտրանք, եւ այդ շփումները ավելի շատ ոգևորիչ են եւ ամենակարևորը պարտավորեցնող, որ ասում են կարողանաք անեք, ասում ենք այո, դուք ձեր բաժինն արեք, մենք մեր բաժինը կանենք։ Եւ այդպես Հայաստանի Շինարարապետական կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, վարչապետի թեկնածու Գուրգեն Սիմոնյան։